Ժողովուրդ ջան, դիտեք։ Այսօր սկսում եմ իմ երկրորդ քայլարշավը։ Այն համ ֆիզիկական, համ վիրտուալ քայլարշավ էր դեպի քաղաքական հեղափոխության հաղթանակ։ Այս մեկը քայլարշավ է, էլի եւ ֆիզիկական եւ վիրտուալ դեպի տնտեսական հաղթանակ եւ դեպի տնտեսական հեղափոխություն։ Ժողովուրդ ջան, դե ինչ, տնտեսական հեղափոխություն։ Տնտեսական հեղափոխություն, որը մեզ խոստացավ Նիկոլ Փաշինյանը 6 տարի առաջ, տեղի ունեցավ։ Բա ոնց տեղի չունեցավ, ժողովուրդ ջան։ Տեղի ունեցավ, կատարեցին իրանց խոստումը։ Բա տրանսպորտի սակագինը բարձրացավ, բա դա տնտեսական հեղափոխություն չի։ Հարկերը բարձրացան, գույքը հարկը, աղբահանությունը, կարմիր գծերը, կյանքը թանկացավ, բա դա տնտեսական հեղափոխություն չի։ Խոստացան, ժողովուրդ ջան, արեցին, տնտեսական հեղափոխություն, դեպի վատ է իհարկե, հեղափոխություն չի, բա ի՞նչ է։ Բա կյանքը վատացավ, բա կյանքը մի քանի անգամ ավելի թանկացավ, բա տնտեսական հեղափոխություն չի, բա ի՞նչ է։ Բա իրանց կյանքը լավացավ, պարգևավճարները բարձրացան, աշխատավարձները պաշտոնյաների բարձրացան, բա դա տնտեսական հեղափոխություն չի, բա ի՞նչ է։ Ժողովուրդ ջան, իրականում տնտեսական հեղափոխությունը այդպես էլ չեղավ։ Այն բարի, լավ, դրական տնտեսական հեղափոխությունը, որը պետք է լիներ պոզիտիվ, որը պետք է լիներ մարդկանց կյանքը լավացներ, չեղավ, ժողովուրդ ջան։ Եղավ մենակ իշխանությունների համար լավ տնտեսական հեղափոխություն, մարդկանց համար նույնպես եղավ տնտեսական հեղափոխություն, բայց դեպի վատը։ Սա է իրականությունը։ Բաժանորդագրվեք իմ էջին։